Կարծես այսօրվա դասը լինելու է գործնական ռեգրեսիայի մասն ենք խոսալու հիմնականում, քանի որ տնայինի վերջնաժամկետը ամսի 14-ին է, դուք հենց ժամանակ ունեք անելու։ Ես այսօր լուծումները ցույց չեմ տա, բայց որ քննարկումը կունենանք, կհամեմատենք օրինակ scikit-learn-ի իմպլեմենտացիաների հետ ու տենց։ Ինչ որ data կար, որի հետ աշխատելու ենք, ինքը տենց արհեստական գեներացված data է, ոչ մի բանի մասին։ Ու առաջին բանը, որ պետք է արվեր, դա գծային ռեգրեսիան պետք է իմպլեմենտ անենք։ Նախ մի հատ հասկանանք ինչ տվյալների հետ գործ ունենք։ 100 տվյալ ունենք մեր training-ի մեջ, training data-ի մեջ 99 հատ feature-ով։ Ու սրա վրա, որ գծային ռեգրեսիա ենք անում, ինչ որ արդյունք ենք ստացել մի squared error-ի, հետո այդ նույնը կատարում ենք scikit-learn-ի իմպլեմենտացիայի հետ ու արդյունքում երկու մեթոդներով բավականին մոտ թվեր ենք ստանում։ Հիմա ավելի մանրամասն կարանք նայենք։ Այսինքն մեր կողմից ստացվող MS-ին է, այս է scikit-learn-ի կողմից, ինչ-որ շատ աննշան ինչ-որ տարբերություն կա, բայց է տեղական չի էլի արդեն։ Այս սովորական OLS մեթոդով գնահատված կշիռներն էին, այսինքն առանց որևէ ռեգուլյարիզացիայի։ Երբ որ ռեգուլյարիզացիա ենք անում, մասնավորապես երբ որ դիտարկում ենք ridge ռեգրեսիան, օրինակ լամբդա պարամետրի արժեքը 1 է վերցրած, այդ դեպքում արդյունքը ավելի լավանում է, օրինակ դառնում է 19.6 MSE, այստեղ նույնը scikit-learn-ի իմպլեմենտացիայով ստանանք, մի քիչ տարբերվում են, տարբերվելու պատճառը այն է, որ իրանք ինչքանով ես հիշում եմ, ոչ թե closed form solution-ի վրա են բանանում, հաշվարկանում, այլ օգտագործում են ալգորիթմ, կարծեմ, ասենք gradient descent կամ մեկ այլ ալգորիթմ են օգտագործում, հեսա կհիշենք։ Default-ը ավտոմատ է դրված, ու ինքը ինչ-որ ձևով որոշում է, ինչ ձև պետք է իրականացնի օպտիմիզացիան, բայց այստեղ տեսնում եք տարբեր մոտեցումներ կան, այն մոտեցումը, որը մենք ենք կիրառում մեր իմպլեմենտացիայի մեջ, այս բանն է, Cholesky-ն է ոնց որ, որպեսզի այս closed form solution-ը գտնի, այդ է օգտագործում, ստե ուրիշ բան կա closed form solution-ի հետ կապված։ Չէ։ Այսինքն ենթադրվում է, որ եթե այս Cholesky-ն օգտագործենք, պետք է որ նույն արդյունքը ստանանք։ Եկեք մենք փորձենք այդ բանը։ Solver ստացանք։ Չի։ Այս դեպքում։ Չէ, նույնիսկ երկու տարբերակ կա, կամ մենք ինչ-որ մի բան սխալ ենք արել, կամ ուղղակի իրանք մեր ձևով իմպլեմենտացիա չունեն։ Այս փաստացի մենք մի քիչ ավելի փոքր արդյունք ենք ստանում, որը վատ չի։ Հա, ուսախ լամբդայի արժեքից կարա տարբերություն ունի մի վարքյան, լամբդայի արժեքը ինչ են վերցնում։ Հա, չէ, ալֆան 1 է վերցրած, իրաց մոտ ալֆա է։ Լավ, ինչև է, մեծ խնդիր չի։ Հիմա լասոյի դեպքը դիտարկենք, լասոն արդեն մեր իմպլեմենտացիայի մեջ պետք է բանի gradient descent-ի միջոցով անենք, որ անում ենք, ստանում ենք ավելի փոքր արդյունք, 2.8-ի կարգի։ Ոստեղ նաև կարանք տենանք loss-ը ոնց է նվազում իտերացիաներից կախված, ինչ-որ բայից սկսած շատ փոքր է լինում, ու լասոն scikit-learn-ով որ փորձում ենք, էլի տարբերվում են իրանց իմպլեմենտացիայից, փաստացի այս օրինակի վրա մեր իմպլեմենտացիան ավելի լավ արդյունք է տալի, քան թե իրանցը, բայց դա կախված է հիպերպարամետրերից, մեկ էլ օպտիմիզացիայի եղանակից էլի։ Հաջորդ բանը, որ պետք է փորձենք, դա ռեգրեսիոն ծառներ, այսինքն decision tree, որը ռեգրեսիոն խնդիր է լուծում, իմ մոտ սա պետք է որ իմպլեմենտ արված լինի, տեսնենք, երբ որ ծառն եմ փորձում այս խնդրի վրա, ստանում եմ sense մի հատ արդյունք, նախ շատ ավելի վատ է mean squared error-ը, քան թե օրինակ այն գծային ռեգրեսիայի դեպքում, բայց այստեղ ուրիշ ինչ կարանք ասենք, Վարդան։ Overfit ենք եղել։ Այո, Տիգրանն էլ էր ձեր բարձրացրել, Տիգրան, օրինակ ինչ կարանք անենք, որ այս խնդիրը վերացնենք կամ մեղմենք մենք ինչ։ Հիպերպարամետրերը պետք է ճիշտ գտնենք, ասենք կեսից գտնենք ծառը։ Ասենք ծառը միջավայր չկառուցենք։ Եկեք օրինակ այդ գործողությունը անենք մի հատ, անում հետաքրքրության։ Հիպերպարամետրի անունները ոնց էր, max depth խորությունը։ Ասենք max depth-ը դնենք, օրինակ լավ ենթադրենք 10 դնենք,
Sense partsink. Չէ, 10-ը շատ դրեցինք։ Շատ քիչ ինչ-որ լավացավ, բայց էլի լավ չի։ Ասենք լավ, երկու խորություն դնենք ենթադրենք։ Էլի է լավացա, բայց սրանից այն կողմ արդեն ոչ մի օգուտ չենք ստանա, բայց կարելի է բացի այս խորությունը դիտարկելուց նաև ուրիշ հիպերպարամետրեր փորձել, բայց հնարավոր է այնց լինի, որ ոչ մի այնց ամենա այնց օպտիմալ կոմբինացիա եղել, մեկը մենք չկարողանանք ավելի լավ արդյունք ստանանք, քան թե օրինակ գծային ռեգրեսիայի միջոցով որ ստանում ենք։ Այսինքն ինչ որ մի հատ տեղ կարող է այս ռեգրեսիոն ծառը հնարավոր չլինի լավացնել։ Բայց գոնե այս պայդրությամբ, ասենք այդ overfitting-ի խնդիրը այդքան շատ չի, բայց մեր խնդիրը փաստացի այդքան էլ լավ չենք լուծում, էլի։ Այս ռեգրեսիոն բանը, ռեգրեսիայի support vector-ը իմոտի իմպլեմենտացիան չկա, չգիտեմ ինչի, ժամանակին արել եմ, բայց հիմա չգտա, հենց որ էսի դուք կանեք, հետո կքննարկենք, եթե չկարողանանք այդ վաղ նոր իրար հետ կանենք, բայց բարդություն պետք է որ չներկայացնի, ուղղակի այստեղ տարբերություններն է, որ երկու հատ փոփոխականից է կախված մեր այդ օպտիմիզացիոն խնդիրը, այսինքն եթե այն դեպքում մենակ մի հատիկ ալֆա ունենք, ալֆա վեկտոր ունենք, որի օպտիմալ այդ արժեքները պետք է գտնենք, այստեղ երկու հատ տենց վեկտոր ունենք, ու ըստ այդ վեկտորների պետք է լուծենք օպտիմիզացիայի խնդիրը։ Դրա համար այս library-ն ավելի հարմար է, քան թե նախորդը։ Այսքան հետ կապված ինչ-որ հարցեր ունեք։ Հիմա փորձենք այս խնդրի վրա հասկանալ բանի այդ ռեգուլյարիզացիայի պարամետրերի ազդեցությունը մեր մոդելի կշիռների վրա։ Խոսքը ստեղ գնում է գծային ռեգրեսիոն մոդելի մասին։ Օրինակ ridge-ի մեկ է լասոյի դեպքում ինչ ոնց որ պատկեր ենք էլի ստանում առասարակ տարբեր ալֆաների կամ լյամդաների կարճ ասած այդ ռեգուլյարիզացիայի պարամետրի արժեքից կախված։ Այստեղ հիմա ինչ է կատարվում, ոնց որ 0.1-ից 10-ը ընկած միջակայքում 100 հատ արժեք ենք վերցնում հավասարահեռ ու ոնց որ այդ բոլոր արժեքների համար train ենք անում ridge մեկ է լասո մոդելներ ու արդյունքները այդ կշիռների արդյունքները պահպանում ենք մի հատ լիստի մեջ։ Ու հիմա մի հատ պատկեր ենք տնենք ինչ ենք ստանում։ Ինչ են այս գրաֆիկների վրա պատկերված, ուրեմն մեկը ridge-ն է, մյուսը լասոյի դեպքն է ու ալֆայից կախված, այդ ռեգուլյարիզացիայի պարամետրից կախված կշիռների արժեքներն են։ Ու քանի որ մենք ունենք քանի է feature ունենք, ոնց որ 99 հատ feature ունենք, եթե չեմ սխալվում, հետևաբար այդ բաներն էլ, կշիռներն էլ իրանք այդ կարգի մի բան պետք է լինեին, մենք համոզվենք, չլեն 100 հատ, ինչի 100 հատ, 100 հատ էր, եթե 99 էր։ Այն մի հատը մեկն է։ Լավ, ճիշտ է, նորացել էի։ Այսինքն ոչ թե մեկն է, այլ այդ բանն է, էլի bias term-ն է։ Հիմա ոնց որ այդ կշիռների արժեքները ներկայացած են այս գրաֆիկի վրա, իհարկե այս գրաֆիկը ասենց կետեր է ինքը, ուղղակի միացված է իրար, դրա համար ասենց գծեր է ստացվել։ Ու ինչ կարանք, ոնց կարանք մեկնաբանենք այս բանի գրաֆիկը, էլի, արդյունքը։ Ակով կարա փորձի գրաֆի։ Չգիտեմ որպես արդյունք կարանք ասենք, որ տարբերությունը այդքան մեծ չի։ Այդքան է։ Մտա x սպասում թե չէ։ Չէ, չի սպասում աստան, որտեղ տարբերություն կա իրականում։ Տիգրան, լդու փորձի։ Երևի որ լասոն ավելի զգայուն է այդ ալֆա պարամետրից, դրա համար ոնց որ ավելի ուշադիր պետք է անենք։ Ոնց որ 4-ի դեպքում արդեն բոլորը զրոացրել է, իսկ ridge-ի դեպքում դեռ նվազելու տեղ ունի, էլի։ Ճիշտ ասում Տիգրանը, նայեք, օրինակ ալֆայի ինչ որ արժեքներից սկսած, նախ տեսեք ստեղ ոնց որ կոպիտ ասած ինչքան գիծում ենք։ Այդ գծերը դե ցույց են տալի, որ ինչ որ կշիռներ զրոյական չեն, բայց ամենից էդի մի հատ կշիռ է։ Հա, ամենից մի հատ կշիռ է իրանից ներկայացնում։ Այս ridge-ի դեպքում, հա, ասենց ինչ որ 0-ի մոտ բաներ կան, բայց հիմնականը ասենց տարբեր արժեքներ ընդունող գծեր են։ Բայց լասոյի դեպքում ինչ որ ալֆայից սկսած նախ հիմնականում սա 0-ի մոտ են, այսինքն ստեղ մի քանի հատ բան է մնացել, որ 0-ական չեն, ի տարբերություն սրան։
ու ինչ որ բայից սկսած ամեն մեկը, ասենք, հերթով դառնում է 0, օրինակ այս կապուտը, ասենք, ինչ որ բայից արդեն 0 է, այս կանաչը արդեն 0 է դառնում այստեղից սկսած։ Ու տենց վերջում մնում է, ասենք, այս կապույտը, այդ էլ բայց էլի 0 է դառնում այս 4-ի մոտակայքից սկսած, էլի։ Այսինքն, այն որ լեկցիայի ժամանակ ասում էինք, որ այդ բանը լասոյի դեպքում լասոն առհասարակ ինքը նաև ծառայում է որպես ամենա ոնց որ կարևոր ֆիչերների ընտրելու գործիք, դա նրա համար ենք ասում, որ երբ որ լասոյի այդ ռեգուլարիզացիոն պարամետրի արժեքը մի քիչ բան ենք անում, օպտիմալ ձևով ընտրում ենք, ինքը այդ ժամանակ թողնում է մենակ այն ֆիչերները, որոնք ամենա ոնց որ լավն են ազդում մեր խնդրի լուծման վրա։ Ինքը այն մնացածը ոնց որ զրոյացնում է, թողնում է մենակ այդ կարևոր ֆիչերների համապատասխանող կշիռները, որպես ոչ զրոյական, ու դրանք են ազդում մոդելի արդյունքի վրա։ Բայց Ridge-ի դեպքում տենց չի, ինքը ասենք մաքսիմում իր անելիքն է, որ փոքրացնում է weight-երը ու որոշ բանը ֆիչերների համապատասխան weight-երը ուղղակի մոտեցնում է 0-ին, բայց 0 ամեն դեպքում ինքը ինստանս չի սարքում լասոյի պես։ Այստեղ հարցեր կան։ Մեր մոտեցումը ոնց պետք է լինի։ Սկզբից լասո դնել, ասենք ջոգել, որ weight-երն, որ feature-ներն են մեր համար կարևոր, ու ոնց որ արդեն դրանց վրա ridge-ով սովորական train անել։ Չէ, իրականում տենց ինչքանով որ ինձ հայտնի է տենց մոտեցում ոնց որ ընդունված չի, սենց է, ինքը ընդհանրապես երկու ձևն է փորձում են, նախ կախված է նաև ոնց որ ցանկություններից, էլի, եթե դու ունես լիքը feature-ներ, օրինակ այս մեր դեպքում 100 հատ feature ունենք, ու այդ 100 հատ feature-ը մեծ հավանականությամբ նույն ոնց որ բանը չունեն, էլի, ազդեցությունը չունեն մեր այդ target-ի վրա, դրա համար ասենք կարող է մենք ուզում ենք լասոն օգտագործել, որ միանգամից ազատվենք այն անօգտակար բաներից, feature-ներից։ Բայց լասոն որ օգտագործում ես, արդեն դու այդ overfitting-ի խնդիրը ըստ երևույթին լուծում ես, ոնց որ այդ feature-ը, այն անկարևոր feature-ները հանելուց բացի, ոնց որ այդտենց իմաստ չկա, էլի լասոյից հետո մի հատ էլ ridge օգտագործել, որովհետև ի վերջո ridge-ն էլ ամեն նպատակի համար ծառայում, ուղղակի այնտեղ ոնց որ ճաշակի հարց է, եթե դու ուզում ես ամեն դեպքում feature-ներ թողնես, բայց օրինակ ոչ թե զորական սարքես, այլ մի քիչ փոքրացնես իրանց, այնց որ overfitting-ի խնդիրը լուծես, այդ դեպքում կօգտագործես ridge-ը, բայց եթե ուզում ես ամել feature-ներ ընտրես, այդ դեպքում լասոն ավելի լավ մոտեցում կլինի։ Ու որ մոտեցումն է ընտրենք, պետքա մի հատ alpha պարամետրի tuning անենք, էլի, գտնենք տենց օպտիմալ արժեք։ Ու վերևը որ մենք փորձեր էինք անում, ասենք ամենալավ արդյունքը հենց լասոյի դեպքում ստացանք։ Բավականին փոքր MS-ի եղավ ու հաստատ ստեղ ինքը մի քանի բան է, feature է, էլի դիտարկել։ Մի վարքյա մտնամ ես կշիռները պահել եմ, թե չէ, այս իմպլեմենտացիայի մեջ հետը լայնք։ Սա weights-ը պահեմ մի հատ։ Օրինակ, որ մի հատ հետ գնանք ստեղ այս լասոն, որ աշխատացնենք նորից։ Նախ դա ինքը կարա ամեն անգամ տարբեր արդյունքներ տա, որովհետև gradient descent ենք օգտագործում, ամեն անգամ կարա տարբեր տեղ ոնց որ հասնի ինքը, model weights։ Այսինքն լույսը տենց շատ ինֆորմացիա չտամ ես, եկեք կլորացնենք։ Խոսքով նավի քիչ իրենք հատանք։ Կարճ ասած լիքը բաներ կան, կշիռներ կան, որ զրոյական են, ու մենք ստեղ օգտագործել էինք ալֆայի 1 արժեքը, այսինքն ստեղ 1-ի դեպքում մեկը ոնց որ այս կողմերը ինչ-որ մի տեղ են գնում, հələ մենք պարամետրեր ունենք, որ ամեն դեպքում զրոյական չեն, էլի։ Ինչ որ էլի հարցեր ունեք։ Կարող բանի գրաֆիկը գծենք, այդ իր accuracy, accuracy չէ, էլի, loss գրաֆիկը alpha-ից մենք։ Կարանք անենք, նայեմ ստեղ բանը չենք պահել, եկեք ոնց որ բացի սրանից, նաև ստեղ պահենք MS-ին, սա MS-ի ridge։ Ոնց ենք բանում predict, try-x, ստեղ մի հատ բան կա, բայց train-ի վրա ենք նայել MS-ին, թե test-ի վրա նայենք, եկեք էսի օգտագործենք, էսի իրական չի,
Սենց մի բան է ստացվում։ Ոնց որ ավել ռեգուլարիզացիան արդեն մեստեղ հանգարում է, ավելի վատացնում է արդյունքը։ Ոստեղ ոնց որ նկատում եք, օրինակ այս արժեքը ինչին է հավասար, այս արժեքը այստեղ։ Որտեղ վեյթերը ինքը 0 է երևի սարքում։ Այդ դեպքում այսինքն ի՞նչն է այս արժեքը։ X-ից բարձրությունը իր հենց իր Y-ն է, էլի։ Ոստեղ վատանում է արդյունքը, կարճ ասած այդ կարանք ասենք, էլի։ Հարորինակ, էս արդյունքը մի քիչ։ Չի ասի, որովհետև մենակ տեստի վրա MS-ին դիտարկելով այդքան էլ ոնց որ բան չի, էլի մետարժի նաև train-ի MS-ին հաշվի առնել։ Նախ ռեգուլարիզացիան նես չի, էլի միշտ ինքը օգուտ է տալի։ Եթե overfitting-ի խնդիր չունես, դու ինքը ոնց որ ավելորդ բան է, էլի դառնում։ Ուրիշ բանի համար եմ ասում տարօրինակը, որովհետև որ ռեգուլարիզացիա չէինք անում, ինքը այնց ահագին մեծ էր այդ error-ը տալի։ Այս ալֆան որ փոքր ենք դնում, դա կոպիտ ասած նույնն է, որ չանենք, ինքը միանգամից error-ը շատ փոքր է անում։ Հուսա գալի, որ ալֆան խոսքի 0-ից սկսենք, ինքը սենց վերևից ռեսկի իջնելու է ու սենց հելնի, հա, ինչ որ այդ կարգի։ Չէ, ինչի։ Նախ ալֆա 0 կարանք տնենք իրենց իմպլեմենտացիայի մեջ 0 թողում է, թե չէ, բայց դե 0-ն հասկանում ենք առանց ռեգուլարիզացիայի դեպքը նկատի ունենք, որ դեպքում ինքը ինչ ենք ստացել այս վերևը։ 19-ի կարգի ինչ-որ բան էր։ Հուսա գալի մի քիչ շեղվում ենք, ինքը դառնում է 2-ի կարգի։ Դա 59 էր, 59-ի կարգի ինչ-որ մի բան էր, որոնց ռեգուլարիզացիայի, հա, ասենք այս կոմերը մի տեղ դելնի, այնա որ առանց ռեգուլարիզացիա լավ չի, բայց ռեգուլարիզացիանը լավ է լինում այն դեպքում, երբ որ օրինակ փոքր արժեք ենք վերցնում ալֆայի համար, էլի։ Այսինքն շատ խիստ բանել ռեգուլարիզացիան օգուտ չի տալի։ Մի վարքյան մոտ էս վերելը վերցնենք, այստեղ այստեղ իմաստ չունի այս գործողությունը անելին, այստեղ ցիկլը այնտեղ բանի համար ենք ֆռնենք, ոնց որ կշռների համար ենք ֆռնում։ Այս գրաֆիկների վրա մենք ընդամենը 20 հատ ֆիչերն էինք նայում, ընդամենը 20 հատն է, էլի, որովհետև 20 հատ այստեղ ցիկլը 20-ով ենք ֆռնում։ Այստեղ սենց անենք։ Շա ասում մեզ այս գրաֆիկը։ Ինչ կարանք ասենք այս գրաֆիկին նայելով։ Մեծ ալֆաների վաղտ overfit է լինում, հա։ Ալֆաների վաղտ։ Այս ինչ որ overfit լինում է ամեն դեպքում, բայց դեռ շատ չէ։ Նայեք, այս կարմիրն ու գազարագույնը բանն են, լասոյի դեպքն են, ինքը ոստեղ ու ridge-ը լինում է հաստատ, լասոն չէ։ Լասոյի դեպքում կարմիրը train-ն է, գազարագույնը test-ն է, այդքան շատ չի լինում տարբերություն, ու պիտի մեզ հետաքրքիր է այսքան մասը։ Բանն էլ, էսի train-ն է, էսի test-ն է։ Overfitting ամեն դեպքում կա, բայց ոնց որ ալֆայի ամենասկզբնական արժեքի դեպքում այդքանը շատ չի, բայց երբ որ առանց բանի ենք անում, առանց ռեգուլարիզացիայի ամեն դեպքում 50 քանիս է ստացվում, այսինքն մեզ ոնց որ միջև այս կետը եղած բոլոր տարբերակները մեծ հաշվով ձեռ են տալիս, էլի։
Ռեգրեսիայի դեպքում մենք ստանում ենք 59-ի կարգի, այստեղ ավելի լավ արդյունքներ կարանք ստանանք։ Մի հատ եկեք նայենք նաև թե սովորական ռեգրեսիայի դեպքում այդ train-ի վրա ինչ արդյունք կստանայինք, էլի, այսինքն այդտեղ overfitting-ի հարցը ոնց էր։ Հա, որ այստեղ ամեն ինչ ճիշտ եմ արել ես։ Բավականին փոքր թիվ է ստացվում, այսի ինչա ցույց տալիս։ Fitting-ի մասին։ Այսինքն ինքը էլի գանք այս գրաֆիկին, տեսեք առանց որևէ ռեգուլարիզացիայի ինքը զրոյական training MS-ի է կարող ապահովի, բայց այդ դեպքում test MS-ին ասենք 59-ի կարգի է, ակնհայտ overfitting կա, ու երբ որ բան ենք ռեգուլարիզացիա ենք կիրառում, ինքը այդ խնդիրը ամեն դեպս լուծվում է փոքր ալֆաների դեպքում, բայց դե ալֆանը երբ որ մեծացնում ենք, արդեն դա մեզ օգուտ չի տալիս ինչ-որ բայից սկսած։ Train test split-ը ցույց կտա ինչ-որ։ Ինչ։ Train test split-ը։ Հա, ինչ։ Մեկ մասը կբացեք, որտեղ դա որ գծային ռեգրեսիայի, որ sense մտածում եմ overfitting-ը որն է, էլի գիծը է, էլի իր համար քաշում։ Դա ասենք ոնց պետք է overfit լինի։ Ինքը գիծը քաշում է training data-ի համապատասխան։ Այն տվյալների վրա, որի վրա ինքը որ այդ կշիռները գտնում է, դրանց համապատասխան որ գիծը տանում է, ինքը քիչ թե շատ ու կոնկրետ այս օրինակը ես ինչքան հիշում եմ, այս տվյալները շուտ եմ գեներացրել, հենց բանով է, էլի, որ հարթության հիպերհարթության միջոցով է գեներացված կարծեմ, անկապ շեղումներ տալով։ Ու հնարավոր է իվերքան այդ train test split-ը ուղղակի կեսն է վերցրած։ Դա որ 2-ի 10-20, երկու անգամ 10-28 աշճան է տալի, դա դուրս է գալի ինքը train-ի համար չոտքի գիծը գծել է, այսինքն այդ training data-ն այդ գծի վրա է հենց այդ հարթության, բայց test data-ն թրել է եսի մուր, էլի, բայց տենց ոնց կարող լինի, եթե մեր աշխումը պատահական է։ Արի ուրիշ բան փորձենք հլա։ Ոդ հենց այդ հարթությունը չպետք է էլի գոյություն ունենա։ Բայց ինչի չի կարող գոյություն ունենա։ Ուսայք է ինքը միամիտ այդ split-ի ժամանակ հենց այն դատան անդրե, որը որ մի հարթության վրա է գտնվում ի սկզբանե։ Որտեղ test-ը, որտեղ train-ը ինքը ի սկզբանե ինքը տես, ասենք ոչ մի հարթություն ընտրել ասելով բարձր նկատի ունես կշիռներն հենց է գտնում, որ այդ հարթությունը տենց գծի, բայց ինքը training-ի վրա կարա շատ լավ արդյունք ստանա, որովհետև նենց այդ հարթությունը գծի, որ այդ բանը մինիմիզացնի էլի OLS-ի, բայց test-ի վրա ինքը կարող վատ արդյունք ունենա, որովհետև այնտեղ աղմուկներ լինեն, որոնց վրա ինքը չի սովոր, այսինքն այդ աղմուկների նկատմամբ ինքը չի թեքվե կոպիտ ասած էլի այդ հարթությունը։ Դրա շնորհիվ այդ կուտակած փոքր աղմուկների միջոցով, ասենք, ստանա օրինակ 59 MS-ի ասենք էլի։ Այդ խնդիրը կարա տենց լինի։ Երկն ստեղ ինչի առորդ տալի։ Ասենք նույն հաջողությամբ ստեղ էլի շատ փոքր թիվ է տալիս, ստեղ այդ MS-ին շատ ավելի մեծ է։ Այդ համոզենք, որ ոչ մի սխալ բան չենք անում, ու մնացածը գիտես ինչ կարաս անես, կարաս օրինակ վերցնես մի երկու հատ feature ու այդ դրանց համար բան անես, գծես այդ կետերը գրաֆիկի վրա, այս չէ տենց այդքան է։ Դատան էլի մի հատ վարիանտ ունեմ, բան կարանք անենք այս դատան կրկնենք իրար տակից, շատացնենք արհեստական։ Ինքը իրան տակից կրկնենք, որ այդեն շատանա։ Նա կարանք, բայց ինչի համար։ Որովհետև նայեք, մեր մոտ հենց training data-ն 100 հատ կետ է, իսկ մեր feature-ների քանակը 99 հատ են, այսինքն դուրս է գալի ոնց որ ասենք եթե երկչափ խնդիր նայենք երկու feature-ով, ոնց որ երկու հատ կետ ունենանք, էլի։ Երկու հատ կետով ինքը polygon-ում ինչ-որ մի հատ գիծ կարա քաշի, այդ դրա համար train-ի վաղտ ինքը հենց այդ գիծը քաշում է, իսկ ասենք բայց կարա ինչ-որ երկու հատ տարբեր կետեր լինի թեստի մեջ, որ вообще գծից անverջ հեռու լինի, էլի կոպիտ ասած անverջ հեռու լինի։ Այսինքն ստե բանի հարցն է, որ մեր հենց տվյալների քանակն ու feature-ների քանակը իրար հավասար են, այսինքն եթե մենք տարածության մեջ էդի պատկերենք 100-չափ, polygon-ում ինչ-որ մի հատ գիծ կլինի, էլի որ սաղի վրով անցնի, ու մոտիկ շատ լինի, էլի, որ շատ մոտիկ անցնի։ Կամ ոնց որ եռաչափում ասենք 4 հատ կետ ունենանք։ 3 հատ կետով արդեն հարթություն տանում ենք, մի հատ կետն է իրան, ասենք աղաբախներս բերի մոտիկ լինի, դրա համար է այդպես փոքր բան է ստացվում, train-ի վաղտ, loss է ստացվում, բայց որ խոսքի train-ը դնենք, test-ն էլ ավելացնենք, ընդ մի
4 հատ կետել կլինի, որը բնականաբար այդ հարթության վրա չի լինի, ու в общем տենց է էլի, դրանից է սա sense overfitting լինում։ Իսկ հիմա շատ լավ բաներ է իր ասում իրականում, համաձայն եմ քո հետ։ Հիմա կարանք մի հատ փորձենք օրինակ ոչ թե կեսը վերցնենք, այլ ասենք 75-ը վերցնենք, արդեն այդ քո ասած բանը բան կլինի, էլի, այսինքն 100-ից ավել կունենանք, այսի մի վերքեմ test size-ը 20-ի։ Այս դեպքում արդեն 150-ը տվյալի վրա կսովորենք ու պետք է որ այդ քո ասած խնդիրը այդտեղ չլինի։ Այստեղ արդեն սխալը նախ ավելի փոքր է ու բանն է փոքրանում։ դզվեց էլի։ Ճիշտ է, դրան ուշադրություն պետք է դարձնենք, որ այնքան տվյալներ չունենք մենք, որքան որ իր չափողականությունն է, էլի։ Բայց այս բանը ամեն դեպքում մեզ ցույց է տալի, որ եթե մենք քիչ տվյալ մեր ֆիչերների նկատմամբ էլի, այսինքն հենց 100 տվյալ ունենք ու 100 չափանի վեկտորների հետ գործ ունենք, ամեն դեպքում այս գծային ռեգրեսիան լավ արդյունքներ կարա տա, էլի։ Բանի իմաստով ասենք թեկուզ երբ որ մենք ռեգուլարիզացիա ենք կիրառում, այդ դեպքում արդեն ինքը լավ արդյունքներ է տալիս։ Այս նույն գործողությունները կարող մի հատ այս դեպքի համար էլ անենք, տենեք ուր ենք ասել, այստեղ ենք, այս ամեն ինչը ասացինք։ Հիմա բանը այս նույն բաները փորձենք ուրիշ դատասեթի վրա, արդեն իսկական դատասեթի վրա։ Այս դատայի հետ կարծեմ մենք գործարել ենք ինչ-որ պահին, եթե հիշողությունս չի դավաճանում ծրագրավորման ինչ-որ դասի ժամանակ։ Ինքը եկել է այս Kaggle-ից, էլի Կալիֆոռնիայի տների գների հետ կապված դատասեթ է, ու դրա մի օրինակը այս collab-ում կա։ Հիմա ներմուծենք 17000 հատ տվյալ կա train-ի մեջ, 9 հատ feature-ով, ներառյալ target-ը ու 3000 հատ էլ test-ի մեջ է, բայց օրիգինալ դատասեթը պետք է որ ավելի շատ լինի։ Ավելի մանրամասն ստեղ կարելի է կարդալ այդ feature-ների մասին։ Այս խնդրի իմաստը այն է, որ փորձենք տան հետ կապված ինչ-որ տվյալներից, իրականում չէ տան հետ կապված չի, այլ ոնց ինչքան հիշում թաղամասերի տվյալներ էին, թաղամասերի կտրվածքով մեդիան արժեքն է տների այդ թաղամասում։ Այդ թաղամասի ոնց որ տվյալներն է, չգիտեմ, իր կոորդինատները, այդ թաղամասում գտնվող տներում ապրողների տարիքի մեդիանը, ընդհանուր սենյակների քանակը, ննջասենյակների քանակը, ինչքան մարդ է բնակվում, այս household-ը, ինչքան մարդ է ապրում մի տան մեջ, այս population ինչ-որ է դեպքում, մի խոսքով։ Ու մեդիան income-ը, այդտեղ ապրողների եկամուտների մեդիան։ Ու այս տվյալներից պետքա predict անել տների մեդիան արժեքը։ Ու այստեղ առանձնացնենք input-output-ից, համ train-ի համար, համ test-ի համար։ Լսում եք ինձ։ Նորից նույն խնդիրներ, բայց էլ չի անջատվի։ Error սովը միացա, C ենք աշխատացնում։ Այստեղ բանը ֆունկցիա գրած cross validation անելու համար, որպեսզի ինչ անենք, որ այստեղ պարամետրեր ենք, չէ, ուղղակի ոչ թե պարամետրեր ենք ընտրում cross validation-ի միջոցով, այլ զուտ ուղղակի գնահատական ենք ստանում այդ MS-ի հետ կապված, օրինակ այստեղ lasso-ն ենք վերցնում, այստեղ դաս թողած բաներ կա ոնց որ X-train-ը, Y-train-ը ոնց որ Չա կատարվում, ուղղակի որպեսզի բան չանենք, այն test data-ն, որ առանձին ստեղ պահել ենք, իր հետ ոչ մի գործ չանենք, իր վրա ոչ մի բաներ չփորձարկենք, ոնց որ սա ամեն ինչը անում ենք հենց train-ի վրա, ուղղակի որպեսզի մի քիչ ճշմարտանման բան ստանանք, գնահատական ստանանք այդ MS-ի վերաբերյալ, ուղղակի օգտագործում ենք cross validation, ստեղ alpha-ի արժեքը 10 ենք վերցրել, ուղղակի, չգիտեմ, որպես օրինակ է երևի էդի արած, ամեն դեպս ստեղ ոչ թե MS-ին է վերադարձված, RMS-ին է վերադարձված, այսինքն armat MS-ին ու ստեղ այդքանը lasso-ի կողմից, մի հատ տենանք ստեղ ինչ ենք անում, ուրեմն այս ռեգրեսիայի ժամանակ, ընդհանրապես գծային ռեգրեսիայի լավ կողմերից մեկը այն է, որ այդ մոդելը մեկնաբանելի է։ Այսինքն մենք երբ որ վերջնական մի հատ մոդել ենք ստանում, այդ մոդելի կշիռները կարանք ինչ-որ ձևով մեկնաբանենք։
Մենք հիմա այն ինչ որ երևում է ձեզ, այս ամեն ինչը ստացվում է այս stats model API-ից օգտագործելով այս բանը SM մոդուլի այդ բանը OLS մեթոդը ձեր իմացած ձևով մոդելը train անում, ուղղակի այստեղ նաև իրանք support են անում այս տիպի summary display անելը, այսինքն մենք կարողանում ենք ստեղ տենալ բոլոր մեր feature-ները, իրենց համապատասխան կշիռները ու ելի մի շարք բաներ, տվյալներ, որոնք վերաբերվում են վիճակագրությանը, իհարկե հիմա շատ չեմ ծավալվի այս վիճակագրական բաները ձեզ ներկայացնելով, ում որ հետաքրքիր է խորհուրդ եմ տալի կարդալ, ինչ ինֆորմացիա են մեզ տալի այս տվյալները օրինակ, դե սրանք իրենց կշիռներն են, ու երբ որ ասում եմ ես հնարավոր է մեկնաբանել այս կշիռները, այդ մեկնաբանելու process-ը սենց է տեղ ունենում, օրինակ ոնց chat-ում գրում են, որ կախում է, բոլորիդ մոտ տենց է։ Կրթում ոնց որ կարող է ինչ-որ բան հնարավոր անել։ Դե ոնց որ ամենավերջի հնարավոր բանը արել եմ, ուղղակի ուզում ասեմ, այս բան էս է որ կարամ անեմ, չգիտեմ, մի հատ կարամ փորձեմ տենամ կարող է ինտերնետը եկել օֆիսի, չէ, ինտերնետը հələ չկա, պետք է մի ձև տենց յոլա գնանք էլ, ինչ ասեմ։ Օրինակ այս 1150 որ գրված է, ինքը մեկնաբանվում է հետևյալ կերպ։ Մի միավոր household ասում household housing median age-ի մի միավոր ավելացումը բերում է մեր target-ի, այսինքն այդ տների մեդիան արժեքի միջինում այդ մեդիան արժեքի 1150-ով ավելացման, այսինքն երբ որ օրինակ ինչ որ թաղամասում այդ տներում բնակվողների տարիքը, չգիտեմ, 34 է, մյուսում 35 է, ուրեմն այդ իրանց մեդիան գների միջին տարբերությունը 1150 է, բայց այս ամեն ինչը մենք մենակ կարողանում ենք ասել, ենթադրելով, որ մնացած բոլոր փոփոխականները նույնն են, այսինքն եթե օրինակ այդ օրինակի մեջ բերեցի 34 է միտեղ մեդիան տարիքը մյուստեղ 35 է, ենթադրում ենք, որ այն մնացած feature-ները, այս չգիտեմ, կոորդինատներ եւ այլն, դրանք ամեն ինչը նույնն է։ Այս գծային ռեգրեսիայի մեկնաբանելիության հետ կապված կարելի է մի դաս ոնց որ խոսալ այս ամեն ինչի մասին, որովհետեւ մի քիչ պետքա խորանալ վիճակագրության մեջ, հասկանալ թե որ դեպքերում մենք կարողանում ես ամեն ինչը ասել, որ դեպքերում չենք կարողանում ասել, բայց ասենց ասեմ, մեքենայական ուսուցման ժամանակ սովորաբար մեկնաբանելիության վրա այդքան շատ ուշադրություն չի դարձվում, ինքը լավ բան է, բայց օրինակ մեքենայական ուսուցման ժամանակ մեզ ոնց որ ավելի շատ էական է այդ բանը, prediction-ը, ինչքանով է լավը, բայց մեկնաբանելու պահը մեզ այդքան ոնց որ կարևոր չի, իհարկե այդ ամեն ինչը խնդրից է կախված, բայց հիմնական շեշտը մեքենայական ուսուցման մեջ դրված է մոդելների այդ կանխատեսման կարողության վրա, այլ ոչ թե իրանց մեկնաբանելիության վրա, դրա համար ոնց որ մենք էլ հիմա շատ ժամանակ այդ ուղղությամբ չենք ծախսի։ Հա ու եթե ինչ-որ մարդկանց հետաքրքրում է ուզում են կարդալ այս ամեն ինչի մասին ավելի լավ պատկերացում կազմել, կարող ինձ գրեք, ես ձեզ ինչ-որ նյութեր ուղարկեմ կարդաք։ Հիմա այստեղ ոնց որ ալֆայի մենք վերևում փորձարկել էինք մի դեպքի համար 10 արժեքն ենք վերցրել։ Հիմա ենթադրենք վերցնենք ինչ անում։ Հա 10-ից 15-ը տենց 10-ը թիվ է վերցվում իրարից հավասարահեռ ու բոլորի համար փորձում է, բայց էլ այստեղ x train, y train։ Ինչ կարելի է նորմալ անել այս գրաֆիկը, մասնավորապես այստեղ գրել, որ էսի ալֆաներն է, էս էլ RMS-ին է։ Ինչ կարանք ասենք այս գրաֆիկի հետ կապված։ Կարեն։ Որ 12-ու քանիսի մոտ ինքը ընդունում է իր լավագույն արժեքը։ Մենք տարբեր ալֆաներ ենք փորձել, ու մեզ հետաքրքրող այդ մետրիկան փոքրագույն արժեքը ընդունում, այս 12-ու քանիսի մոտ, այդ որպեսզի հասկանանք այդ 12-ու քանիսը որն է, բավական է մի հատ այս argmin ֆունկցիան կանչենք այդ մեր array-ի վրա, մեկ էլ այս թիվը իրականում ոնց որ մասշտաբը ուրիշ է, էլի, ստո մասշտաբը նշված է, իսկ մենք էլի գործ ունենք
այտենց ոնց որ 60 քանի հազարների մոտակայքում կարելի է մի հատ out-ը minimum out-ը մեզ կտա այդ RMS-ին, հեսա 69000 էլի եսիմ ինչքան է, փոքրագույն RMS-ին ու ենթադրենք ուզում ենք վերցնենք այդ ամենալավը, այտենց շակերտների մեջ ասված, իհարկե որովհետև կարող է մի քիչ ավելի լայն տեղ բանանենք, դիտարկենք այդ ալֆայի արժեքը, մենք սկսեցինք 10-ից 15-ի մեջ, բայց միգուցե ալֆայի ավելի փոքր արժեքի դեպքում էլ ինչ-որ հետաքրքիր արժեք լիներ, կարանք եթե մենք փորձենք, չէ, ամեն դեպքում այդ ոնց որ օպտիմալ արժեքը այս 12-ի շրջակայքում է ստացվում, համար սա ոնց որ նորմալ է ամեն ինչ։ Հիմա ստեղ այս ալֆան իր մեջ պարունակում է այդ 12 ամբողջ այդ թիվը, որի դեպքում ստացել ենք լավ արդյունք, ու հիմա ոնց որ բան կանենք, իբր ֆիքսենք այդ արժեքը ու փորձենք ուրիշ հիպերպարամետրեր tune անելը։ Այսինքն մենք ոնց որ հիմա ալֆան գտանք, անցնենք օրինակ այս tolerance level-ին, որը այդ gradient descent-ի հետ կապված պարամետր է, որ նայում է ինչքան են փոփոխվում, երբ կանգ առնի ալգորիթմը, այդ տենց պարամետր է, Հիմա դրա կախումը նայենք RMS-ից, կարելի է նկատել, որ ինչքան փոքր այդ արժեքը, այդքան ավելի լավ արդյունք ենք ստանում, սա ոնց որ այդ արժեքը վերցնենք, ֆունկցիաների միտեղ փոխել եմ, ստեղ հիմա բան է արվում, նորմավորվում է տվյալները ու ուզում ենք փորձենք support vector regression, ինքը scikit-learn-ի իմպլեմենտացիան փորձենք, աշխատացնենք, սա բան է, այս արժեքը նորմավորված MS-ի դեպքում է ստացվում, իսկ որպեսզի ստանանք նախկին մասշտաբով ինչ կարանք անենք։ Այսինքն նորմավորենք, հակառակ գործողությունը անենք, ստեղ մենք մեր տվյալները նորմավորել էինք, դրա համար այդ prediction-ներն էլ են նորմավորված լինում էլի, իսկ մենք ստեղ ստանդարտ շեղում մեկ էլ միջին ենք վերցրել ու ըստ դրանց բան ենք ստանդարտիզացրել ենք, իսկ հիմա ուղղակի կարանք բան անենք, բազում պատկենք ստանդարտ շեղումով ու գումարենք միջինը, արդյունքը ավելի վատն է լինում, քան թե լասոյի դեպքում, բայց հիմա մի հատ ոնց որ պատկերացրեք ինչ է կատարվում, ասենք նույնն է ոնց որ ես այդտեղ վերցնեմ այս նորմավորված տվյալները ու դրա վրա աշխատացնեմ ալգորիթմը, էլի ինքը ինձ տալիս է սենց այդ նորմավորված արդյունք, էլի պետք է բան անենք։ Ինչ-որ մի բան ինչ եղավ։ Այս նորմավորելու պատճառով ինքը ամեն դեպքում ուրիշ է սովորում, դրա համար կարա ուրիշ լինի։ Էդ էլ է շիշտ ասում, բայց մի մերկեն պետք է որ դա շատ տարբեր չլինեին։ Ինչ նորմավորվածի վրա բան անենք, support machine vector անենք։ Ամեն դեպքում քիչ տվյալներ են վերցնում, ոնց որ ինքը բավականին դանդաղ աշխատում։ Չէ, գլետոպշի վրա փորձենք։ Ապա ձայն կերնել դնենք ավելի արագ լինի։ Ինչ դնենք։ Ձայն կերնել, ինքը Գծային, default-ը ինչ է իր այ։ default-ը նայեցի բանն է, էքսպոնենցիալն է, RBF-ը։ Ինքը երեք չի դանդաղ, մի հատ մենք cross validation ենք անում, այսինքն ամեն 5 հատ մոդել ինքը train անում, դրա համար եկեք ես stop տամ, դուք հետո կփորձեք։ Մի խոսքով այսի դուք այս dataset-ի հետ հետո փորձեր կանեք, ինչ փորձի մասն է խոսքը գնում, տարբեր մոդելներ փորձեք, ձայն ռեգրեսիա, տարբեր պարամետրեր փորձեք բանանել, tune անել, փորձեք այն բոլոր ալգորիթմները, ինչ որ մենք անցել ենք, օրինակ random forest-ը ենք անցել, ճիշտ է, այնց բաց այդ կերպով չենք խոսացել random forest-ի ռեգրեսիայի համար կիրառության մասին, բայց քանի որ խոսացել ենք decision tree-ի մասին, թե ոնց է ինքը կիրառվում ռեգրեսիայի դեպքում, random forest-ը արդեն պետք է որ պարզ լինի։
Ոչ մի տարբերություն չկա, ուղղակի այդ ծառերը, որոնք պատահական տվյալների վրա train են արվում, իրանք ռեգրեսիոն ծառեր են ու ռեգրեսիայի խնդիր են լուծում։ Ու այն բոլոր ensemble մեթոդները, որ անցել ենք, չգիտեմ, այնտեղ ինչ կար, bugging, stacking եւ այլն, այդ բոլոր մոդելները իրանք ռեգրեսիայի համար էլի օգտագործվում են, բայց այն վերջում, եթե մենք վերցնում ենք majority vote-ը, դրա փոխարեն ստեղ վերցնում ենք ուղղակի միջինը։ Իսկ եթե տարբեր մոդելների արդյունքը ուզում ենք համախմբենք, ուղղակի այդ մոդելների տված արդյունքները միջինացնում ենք ու այդ համարում ենք որպես ensemble-ի prediction։ Ну, միջինացնելուց բացի կարելի է ուրիշ ձևեր էլ մտածել, բայց միջինացման այդ գործողությունը ամենը տարածված է ռեգրեսիայի համար։ Դուք ինձ որ բայից չէիք լսում։ Այն ensemble-ները թվարկելու ընթացքում։ Ուրեմն staking ու bagging-ից հետո։ Միտքս այն էր, որ այդ բոլոր ալգորիթմները կարանք էլի կիրառենք ռեգրեսիայի դեպքում, ուղղակի ամենավերջում միջինացնում ենք, այլ ոչ թե օրինակ վերցնում ենք majority vote-ը, որ անում ենք կլասիֆիկացիայի դեպքում։ Գծային կերնելով sense արդյունքը ստացվում։ Մի խոսքով մնացածը դուք փորձեր արեք, ձեր համար էքսպերիմենտներ արեք, տեսեք ինչ օպտիմալ հիպերպարամետրեր եք ստանում ու ոնց կարող ավելի լավ արդյունք ստանաք այս խնդրի վրա։ Եթե ինչ-որ հարցեր ունեք տվեք, եթե չէ, մի ուրիշ բան կնայենք մնացած ժամանակի ընթացքում։ Ուրեմն այսօր sense կավարտենք, մյուս դասին կշարունակենք։ Ստեսություն ձեզ։